Barç. Barç. Transform enerji. Արշակ, ուր է հայրիկը? Չգիտեմ, իսկականից չգիտեմ. Արշակ! Նորից եմ նա աչկերով ստահան, որ ասեմ, հա? Չեմ կարա ասեմ, իսկականից չգիտեմ, մին այն դենց. Լավ կփորձեմ, կփորձեմ, իրար հետ կարան գնանք, փորձենք գտնենք, փորձենք մանգանք. Արշակ, շնորհակալ եմ, շնորհակալ եմ շատ. Ինչ ենք անում։ Այսքանով մեր այցը ավարտվեց։ Ինչ ճիշտ հասկացի, ես ուզում էի օգնել Ակապին։ Բայց ոնց հասկանում եմ, ինքը շատ օգնողներ ունի։ Տենց հատվես։ Մենք միշտ փորձում ենք մարդկանց օգնել, բայց ոնց տեսնում ես, երբեմն մարդկանց հոգնության կարիքն էլ պետք չի լինում, ու դու դառնում ես անկոչ հյուրի պես։ Լավ էլ բան չեմ ասում, ամեն ինչ ինքդ քո աչքով տեսար։ Կլինի մենք ուղղակի գնանք ստեղից։ Իհարկե Բալես, մենք կգնանք այնտեղ, որտեղ մեր տեղն է։ Ես ես ասում եմ, որովհետև ինքս էլ եմ ընկել ես օրը, ես էլ եմ ես ամեն ինչ ապրել, ու չեմ ուզում, որ նույն սխալը դու կրկնես։ Կներես, որ միքի շատ խոսացի։ Պետք է ասեմ, որ գրկախառնությունը շատ անկեղծ էր։ Ուղղակի շնորհակալության ժեստ էր։ Ես քեզ իրոք շատ շնորհակալ եմ։ Բոլորը գաղտնիքներ են ինձնից պահում, չնայած չեմ հասկանում ինչն է գաղտնի պահելու, եթե տեսնում ես, որ մարդու սիրտը կտոր-կտոր է լինում աչքիդ առաջ։ Ու ես քո այդ լրիվ համաձայնում։ Հիմա ուր են գնում, ինչ ենք անում։ Գնալուց առաջ մի հատ ուրիշ բան ասա, այս թիկնապահներից բրիգադը կարող է դեմ լինի։ Եթե ուզում են, թող մեր հետևից գան, իմ համար միևնույնը։ Դե լավ։ Ինչ ենք անում։ Դնստի ավտոն գնանք։ Հա, բայց մի հատ վերև բարձրանամ գա։ Ա, իհարկե, ես դեզ ինչքան պետք է կսպասեմ, գնացեք։ Արշակ, նստեր ինձ սպասելու, որովհետև ես եմ այդպես ուզում, ու հետո միասին դուրս են գալու, ու եթե որոշ առարկություններ կան կամ մտածում եք ձեզ տրված առաջադրանք չեք կարող կատարել, մեր հետևից եկեք խնդրեմ։ Մնում հասկանամ, ոնց եմ սրատակից դուրս գալու։ Դե քանի որ լավ եք, ուրեմն կկարողանաք հստակ պատասխանել նաև իմ հարցերին։ Իսկ եթե ասեմ լավ եմ ու կատարվածի հետ կապված ոչ գործ եմ ուզում առուցել, ոչ էլ բողոքներ ունեմ, ես եմ որոշում, չէ՞։ Չկա բողոք, չկա և գործընթաց։ Ես ինձ լավ եմ զգում, հա, ու բողոքելու բան չունեմ, պատմելու բան էլ չունեմ։ Ինձ թվում է, այս կարող մեր խոսակցությունը երևի ավարտված է։ Ուրեմն ասելու բան չունեք, հա։ Բացարձակ։ Լսեք, նենց չի, որ դժբախտ պատահարը տեղի ունեցել, ու դուք էլ հայտնվել եք գործողությունների կենտրոնում։
Nu-i și vor duc poroță schalterițe cancel, u poroții anchiuniți dursecor mechenanat de schapel. Esso volacan pataharci. Zerdem concret umătațvați maha porța catarvel. Ce maha porț? Ies boguc ciunem. Că ne încămasem. Amen orice vor topraki meci patatvați, tămreanu terov tunavorvați ca acațuie încât nu-mi ghitec? Ești tămreanu te. Lăsec, e te antarapa, zez, jamanakin gătați ce liner, duc vaguț, merați că lineic. Zerdem maha porța egel. Iște davonța ca azmă kerpvel, meng piti hascanan ghima. Lăsă-i, ești ce-mi care o bajin gâna lui astfel te tu joră boroc ciuni. Mijanți cum ți-ai arazat neriți pasohca. Ima duc că poate să ne chimă arțerin, voriți-te-o ca handipec neranțet. Lăsu-mă, Marșac. Chiar că zarac harțem tale să acâncalbem arac patascan, vor arăta să sunt șanse el cirinelum. Inci ai el? Egelain vor insa jovela, inci vor zeva agape, vă stau ciune het belu, e tenzi ma se spontin vor te roi, siran tan în ponti, mă stați să nu vreți darul în agape, e rusă, hai ta el. Ies gara paran cam ciunem. Chiar ies ca ora antihosac ciune, lăsălăm. Lăsi, dragean. Ես նենց չէ, որ հատուկ եմ լսել, ընդհանրապես եկել էի քոտում ու տենց ստացվեց, բայց հիմա դա էլ կարևոր չի։ Հիմա օգտվում ես թե չէ, ինձ պետք է հասկանամ, որ ուղությամբ եմ գնում, որովհետև եթե ես կարածը ագապի ընտանեմ Պոնտիի մոտ, ամեն ինչ լուծվում է, մեր հարցերը լուծվում են, օգտվում ես թե չէ։ Ժամանակ դուր հասկանամ, ինչ կարող եմ անել։ Ես էլ կոնկրետ բան չգիտեմ։ Դե եթե հրանտի հետ կապի ա դուրս եկել, ուրեմն տեղն էլ կիմանա։ Սպասում եմ ես։ Բնականաբար, բայց ես պահին Հրանտիս խոսք հաշելը գրեթե անհնար է։ Ես ամեն դեպքում կսպասեմ։ Ponti aghchik Dere tesorani azdetsyan takes? Yes te du. Bats lavel jer maraberutyunneri mech er Aboyi Khrosh tghu het. Inke ima amen inch giti u shaunakuma shfvel Arshaki het. Mi tesak normal chi, che? Ha, normal chi. Mi tesak yes el am zarmanum. Ոնց կարենք այդ արշակի հետ տենց չեր հարաբերությունների մեջ լինի, հեսը կհասկանանք։ Իսկ ավելի լավ չի, որ ընդհանրապես չխառնվես, նոր խոսացինք չէ դրա մասին։ Պետք է հասկանամ արշակի հետ ինչ ունի ինքը քննարկելու։ Ինչի համար։ Պապես մի հեռախոսազանգի համար ինձ մի ստիպի, որ դուրս գամ մեքենայից։ Գնացինք։ Բայց ուր ենք գնում։ Դե մի քանի տեղ զանգ եմ արել, հիմա սպասում եմ հետ զանգեն, հասկանանք որ ուղությամբ գնանք։ Իսկ եթե չստացվի արշակ։ Դե արդեն խոստացել եմ, ուրեմն պետքա մի բան անենք։ Նենց անհամբեր եմ ուզում եմ հայրիկին տեսնեմ։ Երևում է։
Հիմա ի՞նչ ենք անում։ Ես ոչ մի բողոք չունեմ, որովհետև ոչ մի բան չեմ հիշում։ Ինձ համոզելու եք, որ իրականում ձեզ չի հետաքրքրում, թե ով ա ձեր դեմ մահափորձ կատարել։ Որ դուրս եք գալու էսենյակից ու շարունակելու եք հանգիստ ձեր կյանքով ապրել, հա՞, մոռանալով կատարվածի մասին։ Բայց հետո ձեր հարցերը ձեր ձևերով եք չէ՞ լուծելու։ Բայց հիշեք, բոլորը վերջում օրենքի առաջ են պատասխան տալիս։ Օրենքը հնարավոր չի շրջանցել։ Հիմա ուշադիր ձեզ եմ լսում։ Որտեղ էիք դեպքից առաջ։ Գիտեք, եթե ես ասում եմ, բան չեմ հիշում ու բողոք չունեմ, դա չի նշանակում, որ կատարված ինձ համար սովորական երևույթ է։ Ուղղակի ես ասելու բան չունեմ։ Այսինքն ես ոչ մի բան չեմ հիշում։ Ես չգիտեմ, թե ոնց եմ հայտնվել այդ անտառում։ Ես ենթադրում եմ, որ այդ դեղերից է, որ հիշողությունս ինչ-որ կորել է, չկա։ Ես նույնիսկ այդ անտառապայի դեմքը չեմ հիշում։ Ինձ ուղղակի այստեղ ասեցին, թե ով ա փրկել իմ կյանքը։ Ու քանի որ ես թշնամիներ չունեմ, ես չեմ կարող նույնիսկ ինչ-որ մեկին կասկածել։ Ես բան չունեմ պատմելու։ Չեմ հիշում, հիշում եմ, որ հիվանդանոցում էի քաղաքում։ Հիվանդանոցից դուրս եկա ու էլ ոչ մի բան։ Դե ոնց եմ հայտնվել այդտեղ։ Եթե ես ոչ մի բան չեմ հիշում, ես մեղադրանք ոնց ներկայացնեմ, կամ ում մեղադրեմ։ Ինչա՞, հորին եմ։ Չեք էլ հիշում ով ա ձեզ դեղ տվել։ Չգիտեմ։ Ըստ բժշկի, ամենայն հավանականությամբ ձեզ ներարկել են։ Ձեզ սրսկել են ու դուք չեք հիշում, հա՞։ Ես ոչ մի բան չեմ հիշում։ Լավ, շատ լավ։ Հալո։ Տիկո Սարոնա, ուզում եմ իմանալ Մագապի հետ կապված ամեն ինչ նորմալ է։ Իմացել եմ, են արշակն է, հա՞, տարածքում հայտնվել։ Կա տենց բան։ Բա ոնց եք այդ ամեն ինչ ինտենց հանգիստ նայում, հա՞։ Հիմա Պոնտին ստեղ չի, ես ուզում եմ վստահ լինեմ, որ դուք Ագապիի անվտանգությունը ապահովում եք, ոնց որ որ պետքն է։ Հնես չի այդ տղեն անհանգստացնում Ագապիին, ու մենք ոչ մի բան չենք անում։ Այսինքն չի անհանգստացնում։ Պոնտի աղջիկը ինքն է հետը հանդիպում, ու առաջի անգամ չի, որ արշակը գալիս է Պոնտի աղջիկա մոտ։ Այսինքն չհասկացա, Էլիա եկել։ Հա, ամեն անգամ էլ ընդունել է արշակին։ Ճիշտ է, Հրանտի սրտով էլ չի, բայց աղջիկը ուրիշ բան ա ուզում։ Դե որ տենցա, ուրեմն ես անիմաստ եմ խառնվում։ Մի քիչ առաջ իրար հետ դուրս եկան, տղերքից մի քանիսն էլ աչքի տակ են պահում իրենց։ Իմացա, որ գնացին։ Նոր դուրս եկան, չգիտեմ։ Էլ ոչ մի բան հետաքրքիր չի։ Պաստորեն շփվում են։ Ոչ մի բան, միասը խնդրում եմ։ Ես ուղղակի ինքսի մեջ ուզում եմ իմանալ, որ Պոնտի ասասները չեմ անտեսել։ Լավ, ինքը իր կյանքը։ Ես ուղղակի չեմ հասկանում, դու ինչ ես այսքան նեղվում։ Ես էլ չեմ հասկանում։ Տվես։ Էլ ոչ մի բան մի ասա։ Պոնտի, ես ինչ պատմություն ես, ոնց ես տեղ հայտնվել։
ու առասարակ քեզ ո՞նց են անդառնից գտել։ Մինչև էդ էլ ասել էր, որ դու վստահ ես, որ այս պատերի ներսում այդ հարցերը պիտի քննարկենք։ Սարոն, Սարոն արդեն լավ է։ Պինդ տղա դուրս եկավ։ Բայց հլա ասոտենամ ինչ է եղել։ Ոստիկանությունից պրծանք եմ այլ դու։ Դու ինձ են ասա։ Շատ եմ բացակայել ձեր կյանքից։ Բավականին։ Յայան ու աղջիկը տնենց վիճակում են, որ իրանց չեմ էլ ասել, որ քեզ գտել են։ Որ իմացա հիվանդանոցում ես, մտածեցի ճիշտ կլինի գամ քեզ տնամ նոր։ Դե ինձ էլ հասկացի, մտքովս ինչ ասես, որ չեր անցնում։ Պոնտի Սարիկը ողջ է։ Զանգի։ Զանգի բոլորին ասա թող տուն գնան։ Ուզում եմ հասնեմ տուն ու երեխուս գրկեմ, մենակ հետ եմ ուզում։ Բայց վստահ ես, որ լավ ես, կարող եմ մնաս։ Յայան ու Ագապիս ինձ են սպասում։ Ես րոպե առաջ ուզում եմ հասնել տուն, մնացածը հետո ամեն ինչ կլինի հերթով կարգով։ Զանգի։ Հասկացա։ Դե տղեկին կասեմ, քեզ շոր բերեն։ Հրանտլա։ Ալա։ Ագապի, Պոնտին ինձ հետ է։ Ոնց, միասին եք։ Հրանտ որտեղ եք, հայրիկը ոնց է։ Դու հիմա գնա Պոնտի տուն, տանը կհանդիպեք։ Բայց մի հանգստացի, Պոնտին լավ է, Յայային էլ չեմ զանգում։ Դու իրան կնախապատրաստես այդ հանդիպմանը, դե գիտես ամեն ինչին ոնց է արձագանքում։ Հա, հասկացա։ Ագապի, հայրիկի տուն գնանք էլի, Հրանտն ու հայրիկն էլ են այնտեղ գնում։ Գնացինք հենց հիմա։ Գնամ Յայայի մոտ լինեմ, բայց չարզի չէ, որ զանգեմ միջև գնալը։ Չգիտեմ ոնց անեմ, մի խոսքով։ Անցի տվես, անցի։ Ասենք տուն արդեն արի։ Սկուշ ես քեզ կօգնեմ։ Ըստի։ Արդեն ամեն ինչ լավ է լինելու։ Սարո ջան։ Ո՞նց ես։ Լավ եմ, Յայա ջան։ Բա որ իմանաս, Յայան ո՞նց է։ Սարիկս տուն ա գալիս։ Հա, գտնվել ա։ Հա։ Ամեն ինչ լավ ա, ասեց որ լավ ա։ Ագապիս էլ ա գալիս։ Բոլոր երեխեքս տուն են հավաքվում, իրար գլխի։ Դու նստի, հա՞։ Չէ, ավել լավ ա, արի գնանք ինձ մոտ։ Չէ, Յայա ջան, ես ավել լավ ամենամ էստեղ։ Հա՞, լավ։ Տեսա տղես, առանց մեր օգնելու էլ ամեն ինչ ընկավ իր տեղը։
ասում, որ մեր մեջ լիքը չասված բաներ կան, լիքը չասված խոսքեր կան, որ մենք պետք է իրար ասենք։ Ես կարողա վատեմ եղել, բայց հանգիր հիշում եմ, ինչ ես ասել։ Մի քիչ աղոտ, բայց հիշում եմ, հավատա։ Հետո մեր մեջ Տագապի Պոնտի կա, դրա համար ես ինձ թույլ չեմ տվել քեզ ասեմ դրա մասին։ Թե ես քո ասածները սխալ եմ հասկացել, Ագապի։ Շնորհակալ եմ շատ։ Միշտ պատրաստ, գիտես։ Գնամ, Յայան ինձ ասպասում։ Հա, գնա, ես էլ ամեն ինչ անեմ քերին շուտ հայտնեմ լուրը, որովհետև գիտես, խնդրել էի, որ գտնի ու ինչ-որ ինֆորմացիա իմանա։ Հա, գնացի, գիտեմ, որ այդքան էլ աճելի չէ, որ այստեղ եմ։ Ես ամեն դեպքում շնորհակալ եմ։ Գալիս են, երկու ժամից ստեղ կլինեն։ Բա ինչի երկու ժամից, Յայա։ Չգիտեմ, ասեց, որ կարևորը, որ գալիս են։ Կարևորը, որ գալիս են։ Հապա։ Բայ հավատից չի գալիս, Յայա, ինչ անեմ։ Ինչ ես ուզում անես։ Չոքնեմ։ Չէ։ Բարի Երևանում։ Տրամադրությունը լավ է, ժպտում ես։ Հա, շատ լավ տրամադրություն, հա, ժպտում եմ, ինչ կա։ Բան չէ, ուղղակի ուրախանում եմ, երբ որ դու ուրախ ես։ Հասկացա, դե ես քեզ շնորհավորում եմ, այսօր Եվանից դու անընդհատ ուրախ ես լինելու։ Տեսնենք։ Ցավում է, այս մանձնայում եմ քեզ արդեն գրկերել չի կարելի, հա։ Չէ, չէ, նորմալ է ամեն ինչ, կարևորը դու ստեղ ես։ Բայց ինչ է, կխոսենք այդ երկար պատմությունը։ Ոչ մենակ կարևոր է, որ ես եմ ստեղ, այլ շատ կարևոր է, որ դու ողջ առողջ կանգնած ես դիմացս։ Դու քո կյանքը վտանգի տակ դնելով փրկել ես իմ կյանքը։ Այդ նշանակում է, որ իմ կյանքը երկու գին արժի։ Բա չարժեր, որ այդքան թանկ կյանքի համար հետ գայի։ Շնորհակալ եմ տղես։ Ես սպասում էի, որ հենց աչքերդ բացես, հետ ասեմ։ Պետք չի։ Պետք է։ Միշտ պետք է ասելու այդ պարտադիրը։ Ես սպասում էի, որ կողքիդ լինեմ, աչքերդ բացես ու առաջին հետ ասեմ, բայց… Ես հասկացա, որ դրա համար շատ լուրջ պատճառներ են եղել։ Հետո կխոսենք անպայման։ Հայդիկ։ Աղջիկս։ Սարիկ։ Շնորհակալ եմ, որ եկել ես, շնորհակալ եմ, դու չես պատկերացնի ես քեզ ոնց եմ սիրում։ Սարիկ։ Սարիկ ջան, այս ինչ ա եղել, այս ինչ ա եղել։ Ոչ մի բան չի եղել, հիմա հարցեր չենք տալիս, հիմա մենակ իրարից կարոտ ենք, արդյոք։ Գնանք ներս, ինչ ա, կանգնած մնամ ես տեղ։ Չէ, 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 ծավալ տամ եմ, գնացինք։ Յայան չէր ասել, որ դուրս ես գրվել։ Ինչի հետ տենց կարևոր բան ա քո համար։ Ասա, տեսնեմ, ես ինչ ա եղել։ Հետո, Յայա, հետո ոչ մի բան էլ չի եղել հանգիստերի։ Ինձ չես խափի։ Ախր ես քեզ չեմ էլ խափում, ուղղակի ասում եմ, հետո կխոսենք։ Ինչ եղավ երեխեն։ Խոսում ա, կգա։ Յայա, մի մտածի, ամեն ինչ նորմալ ա, վերջ, վերջ։
Ինչ որ բանա փոխվում, որ ես ստեղ եմ։ Ես ուղակի չգիտեի, որ դուրս ես գրվել։ Այդ նորմալ է։ Ինչի պետք է իմանաս որ, ինչի պետք է դա քեզ հետաքրքրի։ Սարո։ Ես ընդամենը մի քանի րոպե ժամանակ կխլեմ քեզնից, որովհետև զանգում էի, դու չէիր պատասխանում։ Խնդրում եմ։ Էդ ես եմ քեզ խնդրում։ Ու ներողություն եմ խնդրում կատարվածի համար, որովհետև դա պահիտակ էր, թյուրիմացություն էր։ Հա, ես երկար մտածեցի ու հասկացա, որ սխալ էր։ Անդադար մտածում էի, որ դու ինչ-որ ուրիշ բան կկարծես, ուրիշ բան կմտածես, բայց դա էական չի։ Էականը այն է, որ այդ ամեն ինչը իսկապես թյուրիմացություն էր։ Ես էլ քեզ զանգում էի, որ շուտ մենք ես հարցերը լուծենք, մինչև Պոնտիի գալը։ Հիմա ես քեզ արդեն ամեն ինչ ասեցի։ Վերջ։ Հա, ու որ Պոնտին ստեղ է, այդ ահագին բանա փոխում։ Ես էլ Ագապի ջան չեմ վազվզի քո հետևից։ Համարենք իմ ծառայությունը ավարտված։ Հա, իհարկե մոռացել էի, որ դա ամենը ծառայություն էր, գիտես։ Մոռացել էի, որ դու իմ հետ շփվում ես, որովհետև ստիպված ես։ Բայց ընկերությունը, այն սիրուն բարերը, խոսակցությունները ուր մնացին։ Որ բարերը։ Դրանք անիմաստ բարեր էին։ Դու տեսել ես կյանքում մարդով չի սխալվում։ Հիմա էլ ինձ հետ պատահեց։ Ես էլ սխալվեցի։ Արի շատ ուշադրություն չդարձնենք այդ սխալներին։ Հերիքա։ Ժամանակին կանգ առնել ու առաջնայել։ Ու քո համար նորություն չի, որ իմ ու Պոնտիի հարաբերությունները լրիվ ուրիշ հարթության վրա են։ Դրա համար ես չէի ուզում, որ ինչ-որ մութ բան մնա մեր մեջ։ Թյուրիմացություններ անցավ գնաց։ Դրա համար էլ այսքան մանրամասն ամեն ինչ ես քեզ բացատրում եմ, որովհետև Հա, որովհետև ընդհանրապես կարևոր չի Ագապին ինչ ազգում, կարևորը Պոնտին ինչ կմտածի, չէ՞։ Եթե Պոնտիի աղջիկը չլինեի, ուրիշ աղջիկ լիներ իմ փոխարեն, ես ենթադրում եմ այսքանն էլ չէիր բացատրի, ուղղակի կգնայիր։ Ես քեզ ամեն ինչ ասեցի, կատարվածին խնդրում եմ ծանր չնայես։ Ու դու իրականում ես մարդն ես։ Ես ծանր չեմ տանում։ Ուղղակի զարմանում եմ, ոնց քեզ չեմ ճանաչել մինչև հիմա։ Ասելիքդ ասեցիր ու գնում ես, հա՞, չնայած ճիշտ ես անում, գիտես, գնա, գնա։ Ինչի՞ պիտի չգնաս, որ։ Որով գնա, որովհետև ես քեզ ասելու ոչ մի բան չունեմ։ Ու այն ինչ եղել է, մեր մոտ, չնայած ինչ եմ ասում, մեր, ինչ մեր իմ ու քո պարագայում, գիտես ինչ կա, միակ մարդը, ով պիտի ասելիքը ասի ու գնա, երես թեքի ու գնա, դա ես եմ, հասկացա՞ր։ Չնայած ինչի՞ եմ հիմա քո հետ կանգնած խոսում, եթե հայրիկը եկել է, ինչի՞ եմ ես քո հետ հիմա ստեղ կանգնած։ Ճիշտ ես անում, գիտես, շատ ճիշտ ես անում, այ տենց արշակի հետ կանգնի, ջերմ զրուցեք իրար հետ, ժպտացեք տենց երջանիկ իրար, չիմանալով անգամ հայրիկը տուր է։ Բա… Լսի, ես զարմանում եմ քո վրա, մարդիկ ամբողջ կյանքում ձգտում են իրանց երկրորդ կեսին գտնեն, դու գտել ես, էլ ինչի՞ ես այդ մեր սիրուն տղուն բաց թողում, որ գնա։ Հը Ավարտեցիր։ Այսքաններ ասելի, գտել բան չունես ասելու, մի անգամից ամեն ինչ ասա։ Բա մի անգամից հետ ասա, ինչ ես հերվից գալիս։ Ասա, շաունակի։ Վայ քո հետ եմ, շաունակի, ուրիշ ասելու բան չունես, ուզում ես գնամ հետ կանչեմ, գա, օրն ես մեր միությունը, ավելի հարմար կլինի։ Դե լսի է։ Ինչ։ Սարո։ Ինչ ա եղել։ Ոչ մի բան չի եղել, Պոնտի։ Ոչ մի բան էլ չի եղել։ Ինչի՞։ Հայրիկից գաղտնիքներ ունես, հարց ա տալիս, ինչ ա եղել։